Այսօր հերթափոխի շուտ սկսելու եւ պատճառը եւ առիթը երկայնը ունենք երկու հյուր։ Երևանի ժամանակ Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն պարոն Ara Vardanyan-ը, բարոյեք եկել, պարոն Vardanyan, ինչպես նաեւ արդեն վերջին 5-րդ շաբաթը հերթափոխի զրուցակից հիմնադրամի Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան Շրջանի գործադիր տնօրեն պարոն Կոտանջյանը, նույնիսկ բարոյեք տեսանք իրացարուն Կոտանջյանը։ Եվ ինչ մեր անմիջապես ասեմ հարգելի ռուսացիտողներ, որ այսօր ես չեմ խոսելու, հարցերը այսօր տալու եք դուք, եւ մենք միացանք հեռախոսը, մեր հեռախոսը տարաբերում, եւ դուք կարողանաք ձեր հարցերը ուղղել պարոնայք Վարդանյանին եւ Կոտանջանին, սակայն մինչ այդ, եթե ինչ ձեր զանգերը, ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել պարոն Վրեժ Աղաջանյանին, ով սիրով իր հաղորդաժամի այս րոպեները, այս 20 րոպեն նվիրեց ըստ էության հերթափոխին եւ Հայաստան համահայկական հիմնադրամի, կարելի ասել ավելի շուտ այդպես, եւ սա իսկապես ամենամեծ շնորհակալության արժանի քայլ էր, որը արել է պարոն Աղաջանյանը, եւս մեկ անգամ շնորհակալ եմ։ Եվ այսօր պարոնայք, մենք փորձելու ենք պատասխանել մեր ռուսադիտողների հարցերին, ես վստահ եմ, որ դրանք կլինեն, վստահ եմ, որ հարցերը կլինեն նաեւ քննադատական, ինչպես անցած անգամ մենք պարոն Կոտանջյանի հետ զրույցի ժամանակ եկանքնան, որ մարդիկ, ովքեր անում են նվիրատվություն, հերթական գովազդի անհրաժեշտությունը չունեն։ Եվ ձեր այստեղ ներկայությունը նպատակ ձեր ներկայության այն է, որ մարդկանց, ովքեր ունեն դեռ կասկածներ կամ թերահավատ են, նրանց այդ կասկածները պարատելն է։ Մենք արդեն ունենք առաջին հեռախոսազանգը, եւ եկեք ասեմ, հարգելի ռուսադիտողներ, միակ խնդրանքս կլինի, երկար ելույթներ մի ունեցեք։ Ես խնդրում եմ, եթե հարց ունեք, հարցը շատ կարճ ձևակերպեք, որպեսզի հնարավորություն տանք նաեւ մյուս ռուսադիտողներին իրենց հարցերով դիմել պարոնայք Վարդանյանին եւ Կոտանջյանին, եւ այսպես միացնում եմ հենց առաջին զանգը։ Բարի երեկո, դուք եթերում եք։ Պարոն Վարդանյան, դուք քանի մանից առաջ խոստովանեցիր Ara Manoogian-ին, որ պիտի հարցը կամ պիտի զրուցեք իր մտահոգությունի մասին, որ մի քրես մի հատ թերթ, որ կապվանց երկար և մանրամասխանրես բազմեն հարկարին ասելամի են։ Այդ վերջը ոնց որ ծեր խոսքը ձեր չի կարնեցուցիր և չի ալ պատասխանեցիր իր իմեյլները և ինչպես որ փորձեց տրատել իր հետը։ Ինչ կարող ես ասել այն մասին և ինչու Շնորհակալություն, խնդրեմ պարոն Վարդանյան։ Շատ շնորհակալություն եմ այդտեղ հարցի համար, իրոք շատ ճիշտ է նկատում, մի քանի ամիս առաջ տարբեր ինտերնետային կայքերում տպագրվեց Ara Manoogian-ի կողմից նշված նյութը համահայկական հիմնադրամի մասին։ Նյութը բավականին լուրջ ուսումնասիրել ենք, նյութը ամբողջությամբ պարունակում է ոչ ճշգրիտ տեղեկություններ, որոնք ընդհանրապես կապ չունեն համակարգական հիմնադրամի հետ։ Եվ այդ ժամանակ, այո, ես նախաձեռնությամբ այդ եկա, որ պատրաստակամություն հայտնեցի պարոն Մանուկյանի հետ ուղի եթերում բանավիճել հիմնադրամի մասին, ունենալով մեկ պարզ նպատակ, որպեսզի հանրությունը իմանա, թե իրոք խնդիրներ չկան համակարգական հիմնադրամի հետ։ Բայց հասկանալով մի պարզ փաստ, որ պարոն Մանուկյանը չի փորձում իրականությանը գար, նա ուղղակի փորձում է փախարակել մի կազմակերպություն, որի հետևորդներն են 100 հազարավոր հայեր։ Այսինքն, իրեն նույն ինտերնետի միջոցով տրամադրելով տարբեր իր հարցերին պատասխաններ, ես հասկացա, որ այդ պատասխանները իրան հետաքրքիր չեն։ Այսինքն, ստացվում է տպավորություն, որ Մանուկյանը ուղղակի խնդիր է իր առջև դրել, փչացնել, հա, անունը հիմնադրամի։ Հիշաբերություն, ես ձեզ ընդհատեմ, իսկ ինչու մարդ պետք է իր առջև նման խնդիր դնի։ Դա արդեն պետք է այդ հարցը երևի իրեն տա։ Չէ, անկեղծ եմ հարցում, ինչու՞ որևէ մեկը։ Մեր համար էլ շատ տարօրինակ էր այդ հարցը, ես ու Սարգսի Կոտաջյան շատ երկար այդ մասին խոսացել ենք, ընդ որում ձեզ ասեմ, որ շատ վատ է, որ շատ երկար ենք խոսացել, որովհետև շատ ավելի կարևոր գործեր ունենք մեր արենիքում, բայց ասեմ, որ կարդալով նույնը հասկացանք, որ այս մարդը ուղղակի տարապում է մի խնդրով, հա, տարապում է խնդրով փչացնել համակարգական հիմնադրամի անունը։ Արդյոք այդ նյութերում չկար ճշմարտություն։ Ոչ, այդ նյութերում ճշմարտություն չկար, բաց արձակապես համահայկական հիմնադրամի հետ կապված որևէ ճշմարտություն չկար, եւ իր հենց նյութերին, բոլոր նյութերին համահայկական հիմնադրամը իդեմս ինձ եւ իդեմս Սարգսի, իդեմս պարոն Պետրոս Տերզանին Ֆրանսիայից ինտերնետային հենց կայքերի միջոցով պատասխանել է։
մի այլ խնդիրը, որ մեր պատասխանից հետո նա կրկին գրում է նույնը։ Այսինքն ստացվում է այդպես, որ դու պատի հետ ես խոսում։ Եվ եթե ես պետք է նստեմ եւ բանավիճեմ պատի հետ, ապա ես ուղղակի չեմ գտնում դա ճիշտ։ Եթե ես իմանա եւ մեջս համոզված լինեի, որ սա մարդ է, որ իրոք ուզում է ճշմարտությունը իմանալ եւ պատրաստ է ընդունել այդ ճշմարտությունը, մենք իր այդ իհարկե միանշանակը բանավիճենք։ Բայց սա մի մարդ է, որը պատրաստ չէ ճշմարտությունը ընդունել։ Գիտեք, ես չէի ցանկանա, որ անձանց փոխհարաբերություններին պաստորեն անդրադառնալ այս ամբողջ զրույցը, խոսքը այնուամենայնիվ հիմնադրության մասին պետք է լինի, ոչ թե անձը։ Հարցն այն է, որ այդ նյութը ամբողջությամբ կարելի ասել հիմնված է թերթերում, որոնք որ խիստ անդիմադիր թերթեր են, տեղի ունեցած հրապարակումները, որոնք որ իրենց տակ չունեն որևէ փաստ։ Անդիմադիր ում ներողություն։ Հայաստանի այսօրվա իշխանությունների անդիմադիր, չգիտեմ, այդպես է, անդիմադիր դեռ չի նշանակում սուտ։ Չի, չէ, բնավ, ոչ, այս փաստը նա է, որ հարցն այն է, որ փաստերի վրա հիմնված չէին այդ հրապարակումները։ Համենայն դեպս, այն ինչի մասին, որ գրվում էր այդ հոդվածներում եւ այդ թերթերում, նրանք փաստերի վրա հիմնված չէին, այլ հիմնված էին բամբասանքի, ասեկոսների, ինչ որ խոսակցությունների եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ ավելի հստակ կոնկրետ հարցեր ընթացքում կլինեն, միգուցե ընդհանուր եւ անձերին չի ցանկանա։ Սիրելի հեռուստադիտողներ, ես հերթով կմիացնեմ այն հերթականությամբ, ինչպես որ զանգերը եկել են, խնդրում եմ համբերատար եղեք եւ եթե կարելի է հարց ձևակերպեք կարծ հեռուստացույցի ձայնը անջատելով։ Խնդրեմ, դուք եթերում եք,